Միջադեպ ներքին Խնձորեսկի սահմանին Ադրբեջանը վիրավոր ունի։ Պավուշից 4 գյուղ տալն անգամ չի երաշխավորում, որ պատերազմ չի լինի, չտալը երաշխավորում է, որ հարցակում կլինի։ Ինչ ճակատագիր կունենա Տավուշի մշակութային ժառանգությունը, սահմանազատման ոդիսականը։ Ազգային ժողովի փակ նիստի բաց հարցերը, ընդդիմությունը չի մասնակցում քննարկմանը։ Իրանը դեմ է տարածաշրջանի հարցերին դրսից խառնվելուն, ներսում էլ կարելի է հարցերը լուծել։ Երեկոները Հայաստանում Էլ Սոլովյովի հետ չի անցնի, ինչու է եթերից հեռացվել ռուսական հաղորդումը։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, Արմենիայի ուղիղ եթերում ժամը լրատվականն է, պատմելու ենք օրվա կարևորի մասին։ Թողարկումը սահմանից սկսենք, ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի ներքին Խնձորեսկ հատվածում այսօր միջադեպ է տեղի ունեցել։ Հաղորդագրության համաձայն հայ հովիվը մոլորված հոտին փնտրելիս հայտնվել է Ադրբեջանի տարածքում։ Իրադրության բերումով երկու կողմի սահմանապահների միջև փոխհրաձգություն է սկսվել, ինչի հետևանքով ադրբեջանական կողմը ունի 1 վիրավոր։ Սահմանապահ ծառայությունից նաև հայտնում են, որ քննություն է իրականացվում, արդյունքների մասին կհաղորդեն լրացուցիչ։ Նշենք նաև, որ ադրբեջանական կողմը վերադարձրել է մոլորված հոտը, հովիվը նույնպես գտնվում է Հայաստանի տարածքում։ Իսկ պատմական ու իրական Հայաստանը սպառնալիք է մեկը մյուսի համար, խորհրդարանում այսօր հայտարարել է Նիկոլ Փաշինյանը ու նշել, որ պատմական սահմաններին վերադառնալու հնարավորություն չկա։ Փաշինյանի ձևակերպմամբ իրական Հայաստանը 29,743 քառակուսի կիլոմետր տարածք է, որը ճանաչում է աշխարհը ու մենք եւս պետք է ճանաչենք այն։ Ինչ վերաբերում է Տավուշի ու Ղազախի հատվածից 4 գյուղ Ադրբեջանին վերադարձնելու մասին հարցին, Փաշինյանը նշել է, որ անգամ դա չի երաշխավորում, որ պատերազմ չի լինի, բայց եթե չտանք, հարցակում կլինի։ Կառավարության ծրագրի 2023 թվականի կատարողականի քննարկման ժամանակ Փաշինյանը հայտնեց, որ իրենք դեմ չեն, որ Ադրբեջանի հետ սահմանազատման գործընթացը սկսվի Տավուշի մարզի եւ Ադրբեջանի Ղազախի շրջանի 4 գյուղերի հատվածներից։ Այս համատեքստում ըստ Փաշինյանի հաճախ են հնչում հարցեր, որ օրինակ այդ հատվածներում սահմանազատումն ու դրա արդյունքների իրականացումը երաշխավորում է արդյոք անվտանգություն։ Չի երաշխավորում անվտանգություն։ Բայց հարցը հասցեագրելուց հրաժարումը երաշխավորում է անվտանգային սպառնալիքների շարունակաբար մեծացում եւ այս բացասական երաշխիքը նախ պիտի չեզոքացնենք։ Փաշինյանը եւս մեկ հարց է բարձրացնում ու պատասխանում այդ հարցին։ Այդ գործելակերպը երաշխավորում է, որ Հայաստանի տարածքի վրա նոր հարձակում չի լինի։ Չի երաշխավորում, բայց հակառակ գործելակերպը երաշխավորում է նոր հարցակում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա եւ այս բացասական երաշխիքը նախ պետք է չեզոքացնենք։ Տավուշի սահմանի հատվածներում սահմանազատումը եւ դրա արդյունքների իրագործումը երաշխավորում է, որ Ադրբեջանը կպահի սահմանազատումը շարունակելու տրամաբանությունը եւ կվերադարձնի Հայաստանին պատկանող ավելի քան 3 տասնյակ գյուղերի կենսական նշանակության տարածքները։ Չի երաշխավորում, բայց նշված հատվածում սահմանազատում իրականացնելու հրաժարվելը երաշխավորում է, որ Ադրբեջանը չի վերադարձնի մեր գյուղերի կենսական նշանակության տարածքները եւ այս նեգատիվ երաշխիքը նախ պետք է չեզոքացնենք։ Որն է իրական Հայաստանը Փաշինյանի համար։ Կառավարության ղեկավարի ձևակերպմամբ իրական Հայաստանն այնն է, որ ունի միջազգայինորեն ճանաչված տարածք եւ միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Իրական Հայաստանը միջազգայինորեն ճանաչված 29,743 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող երկիրն է Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը եւ անձամբ ես հանգել ենք այն համոզման, որ պատմական Հայաստանը եւ իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլեւ հաճախ հակոտնյա են միմյանց եւ նույնիսկ լրջագույն սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Փաշինյանի կարծիքով պատմական Հայաստանի հայ ժողովրդի տեսլականը միշտ առաջնորդելու է դեպի ցեղասպանության թակարդը, որում հայտնվելով մենք փրկչի ու հովանավորի կարիք կունենանք։ Փաշինյանն արձանագրեց, պատմական Հայաստանին երբևէ վերադառնալու հնարավորություն չկա։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։
Ինչու է Հայաստանը պատրաստվում նախքան սահմանազատման գործընթացը հանձնել Տավուշից 4 գյուղ այն դեպքում, երբ համաձայնություն անգամ չկա, թե որ քարտեզներով է իրականացվելու սահմանազատման գործընթացը։ Հարցին պատասխանելիս Փաշինյանը լրագրողների հետ զրույցում ասվածը հերհյուրանք է որակել, նաև հավելել, որ Տավուշի մարզից ոչ մի տարածք զիջման ենթակա չէ։ Մի քանի կիլոմետր է հեռու հայկական բնակավայրից մինչև այն տարածք, որտեղ կանգնելու են ադրբեջանցիները։ Արդյոք դա սպառնալիք չէ դիտարկմանը պատասխան Փաշինյանը օրինակ է բերել Կապանի սահմանը։ Կապանում սահմանը մի քանի մետրի վրա է ընդհանրապես։ Մենք խոսում ենք անվտանգության մասին։ Բա մի քանի մետրի վրա եղել է եւ կա Այգեհովիտ գյուղը, մի քանի մետրի վրա եղել է եւ կա Բերքաբեր գյուղը, Այգեպար գյուղը, Տավուշի մարզը ամբողջը մի քանի մետրի վրա է։ 30 տարի ոնց է մի քանի մետրի վրա։ Մենք խոսում ենք անվտանգային համակարգ կառուցելու մասին։ Մենք խոսում ենք պետական սահման ստեղծելու մասին։ Սահմանազատման բանակցություններում Երևանը կարող է հենվել միայն լեգիտիմության հիմքերի վրա, խորհրդարանում ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ հայտարարել է արտգործնախարարը։ Արարատ Միրզոյանը փակնիստից որոշ փակագծեր է բացել, բայց ընդդիմությունը քննարկմանը ներկա չի եղել։ Հայաստանի գլխավոր դիվանագետի ձևակերպմամբ մենք առանց իրավական հիմքեր ունենալու ինչ որ բան պահանջել չենք կարող, ու սա կարծես ընդունել է նաև ընդդիմությունը, ըստ Միրզոյանի։ Կամի հետազոտություն, ըստ որի նախորդ տարիներին ՄԱԿ-ին Հայաստանից ուղարկվել է Հայաստանի ինքնիշխան տարածքի քարտեզ։ Այդ քարտեզում չի եղել Արցախը։ Ազգային ժողով կառավարություն հարցո պատասխանի ժամանակ ասաց ԿՊԱԿ-ն Դավիթ Արուշանյանը ու հետաքրքրվեց, թե վարչապետ ինչպես է վերաբերվում այդ տարիներին տեղի ունեցած որոշ իրադարձությունների։ Լեռնային Ղարաբաղը ներառված չի եղել եւ նաեւ Տիգրանաշենն է ներառված եղել որպես ադրբեջանական անկլավ։ Փաստորեն ստացվում է, որ մեր երկար տարիներ մեր արտաքին քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը դե յուրը այլ է եղել, դե ֆակտո այլ է եղել։ Հիմա ծառայողական քննություն է ընթանում։ Մենք տեսնում ենք, որ այդտեղ որոշակի դինամիկա կա և այդ դինամիկան որոշ հարցեր առաջացնում է, այսինքն քարտեզներում փոփոխություններ են տեղի ունեցել, որոշ հարցեր առաջացնում է և այդ հարցերին պետքա պատասխան տրվի։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանին ընդդիմությունը ներկա չէր։ Միայն իշխանության ներկայացուցիչներն իրենց հարցերն ուղեցին կառավարության անդամներին։ Ալեն Սիմոնյանը հիշատակեց երեկվա հրատապ փակնիստը ու դրանից հետո ընդդիմության կողմից Հայաստանի արտգործնախարարի մասին հնչած կարծիքները։ Երեկվա մեր բուրըն փակ քննարկումից հետո անդիմադիրներից մեկը ասել է, որ դուք շատ վախեցած էիք եւ դրա վրա կառուցել է իր ամբողջ հարցազրույցը, այսօր էլ իրանք երևի դրա պատճառով չեն եկել։ Ուրիշ դրվագ եմ հիշում եւ ուրիշ կերպ։ Ես հիշում եմ, որ երբ ես խոսում էի եւ պատասխանում էին դիմադիրների հարցերին, նրանք նեղսրտում էին, որ ես մունաթ եմ գալիս իրանց վրա, մեղադրական տոնով եմ խոսում, բայց ինչ-որ ոչ մի կերպ չեմ հիշում, որ որևէ մեկը ասել է, ինչ վախեցած եք խոսում, պարոն Միրզոյան։ Ինչ վերաբերում է նիստի բովանդակությանը, ապա արտաքին գերատեսչության ղեկավարն ասաց, որ ինքը երեք օկտոբերով հնարավորությունից, որ նիստը փակ է եւ այն, ինչ կասվի իր կողմից հասանելի կլինի միայն Հայաստանի քաղաքական դաշտին, մասնավորապես խորհրդարանական ընդդիմությանը եւ չի հասնի այլ մայրաքաղաքներ, փորձել է ռացիոնալ բացատրություն տալ, ռացիոնալ երկխոսություն ծավալել նրանց հետ։ Բացատրելով, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցություններում, այդ թվում եւ առաջին հերթին սահմանազատման վերաբերյալ բանակցություններում կարող է առաջնորդվել կամ հենվել միայն լեգիտիմության հիմքերի վրա, մենք կարող ենք խոսել, պահանջել, հիմնավորել այն, ինչ որ իրավականորեն ամուր է։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ եւ մեզ պետք էլ չի հիմնավորել բաներ, որոնց իրավական հիմքերը մենք չունենք։ Միրզոյանն ասաց, որ նիստից հետո հնչած հոխորտանքներն անիմաստ է համարում։ Տիգրանուի Կուրղինյան, ժամը լրատվական։ Հեռուստահաղորդավար Վլադիմիր Սոլովյովի հաղորդումները մեր երկրում եթերազրկվել են, որովհետև չի հաջողվել ռուսական կողմի հետ հասնել կոնսենսուսի հայ-ռուսական համաձայնագրի դրույթների խախտումների վերաբերյալ։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն է ազգային ժողովը մանդրադարձել ռուսական հաղորդման եթերազրկման պատճառներին, ամեն դեպքում Հայաստանը կառուցողական է տրամադրված ու դեռ փորձում է շարունակել համագործակցությունը։ Չի հաջողվել արձանագրել խախտումների փաստը, ամենայն դեպս դրա վերաբերյալ չի եղել կոնսենսուս, ինչը որի հետևանքն է փաստորեն Հայաստանի հեռուստատեսային և ռադիո հաղորդիչ ցանցի կողմից
վերոնշյալ հաղորդումների եթերազրկումը։ Սա ամենևին չի նշանակում, որ մենք այդ բանակցություններում փակուղու մեջ ենք։ Մենք առաջիկայում, եթե ոչ այս շաբաթ, ապա հաջորդ շաբաթ նախատեսում ենք առաջարկների մեր փաթեթը ուղարկել ռուս գործընկերներին, առայն թե ինչպես ենք պատկերացնում համաձայնագրի նոր խմբագրումները։ Մեկ շաբաթյա լռությունից հետո պաշտոնական Թեհրանը խոսել է բրյուսելյան հանդիպման, Իրանի սպասելիքների ու դիրքորոշման մասին։ Հայաստանի հարավի հարևանը դեմ է, որ տարածաշրջանային հարցերին դրսից խառնվեն, կողմ է, որ ինքը մյուս երկուսի, Ռուսաստանի ու Թուրքիայի հետ հավասարը հավասարի իրավունքով սեղանի նստի 3+3 ձևաչափում։ Իրանը դեմ է հարավային Կովկասը աշխարհ քաղաքական մրցակցության դաշտի վերածելուն, վերջին օրերին հարևանները լուրը էին, բայց այսօր արդեն Թեհրանը մեկնաբանում է ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Փաշինյան-Բլինքեն-Ֆոնդերլայն հանդիպումը, հիշեցնելով, որ տարածաշրջանային հարցերը պիտի քննարկվեն նաև տարածաշրջանային մակարդակում։ Անհրաժեշտ է օգտագործել տարածաշրջանային կառույցների ներուժը, այդ թվում 3+3 խորհրդատվական մեխանիզմը։ Վեճերի խաղաղլուսման համար անհրաժեշտ է ամրապնդել խաղաղությունն ու կայունությունը և փոխշահավետությունը վրա հիմնված համագործակցությունը։ 3+3-ը 44 օրյա պատերազմից հետո Թուրքիայի նախաձեռնած և Ռուսաստանի աջակցությունը ստացած տարածաշրջանային համագործակցության նոր ձևաչափն էր։ Այն ենթադրում էր Հարավկովկասյան 3 երկրների՝ Վրաստանի, Հայաստանի, Ադրբեջանի, ինչպես նաև տարածաշրջանի 3 տերությունների՝ Ռուսաստանի, Թուրքիայի և Իրանի մասնակցությունը։ Գործին խանգարեցին ռուս-վրացական սրված հարաբերությունները, Վրաստանը հրաժարվեց Ռուսաստանի հետ նույն սեղանի շուրջ նստելուց։ Ակնհայտ է, որ այս ձևաչափում Թուրքիան և Ադրբեջանը հանդես են գալու ամբողջովին միասնական դիրքերից, ուստի փաստացիորեն ստացվում է, որ ստեղծվում է 3 գումարած 1 ձևաչափ, այսինքն Ռուսաստանը, Իրանը, թուրք-ադրբեջանական միասնական կողմը և Հայաստանը։ Եթե 3+3-ը մերժենք հանուն Հայաստանի շահի, դա չի նշանակում, որ պետք է դադարենք խոսել տարածաշրջանի երկրների, մասնավորապես Իրանի հետ։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը ասում է, պաշտոնական Թեհրանը Հարավկովկասյան իրադարձությունների զարգացման հարցում դերի պաշտոնականացման հարց է առաջ քաշում։ Դրան պետք է ինչ-որ կերպ ընդառաջ գնել։ Ոնե ֆորմալ առումով, ձևական առումով մի հարթակ, որտեղ Իրանը հավասարը հավասարի հետ ներկայացված կլինի տարածաշրջանային մյուս երկու ուժերի հետ, Ռուսաստանի և Թուրքիայի մասն է մասնավորապես խոսքը։ Եթե կարծում եմ Հայաստանը և Իրանը կարողանան ձևավորել այնպիսի միասնական հարթակ, որտեղ բոլոր այս խնդիրները կդառնան քննարկման առարկա և այդ հարթակը կլինի արդյունավետ, ապա չեմ կարծում, թե իրանցիները շարունակեն 3+3-ի վերաբերյալ իրենց դիրքորոշումները առաջ մղելու։ 2021-ի ավարտին կայացած հանդիպումից հետո աշխատանքները շարունակելու մասին անընդհատ հայտարություններ էին հնչում։ Միայն 2023-ի հոկտեմբերի վերջին արտգործնախարարների մակարդակով Թեհրանում 3+3 ձևաչափով առաջին հանդիպումը կայացավ։ Վրաստանը բոյկոտեց հանդիպումը։ Հայաստանը գտնվում է աշխարհաքաղաքական այնպիսի իրադարձությունների կիզակետում, որ չպետք է դադարի խոսել համագործակցել տարածաշրջանի կայունությամբ հետաքրքրված երկրների հետ։ Դրանց շարքում իհարկե Իրանը կարևոր դերակատարություն ունի։ Տիգրանուի Կուրղինյան, ժամը լրատվական։ Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցում Տավուշի խորանաշատի ճակատագիրն է սպասվում, ահազանգում են պատմաբանները։ Սահմանի քրիստոնյա պահապանը ընդամենը մի քանի մետր է հեռու ադրբեջանական դիրքերից և այստեղ ուխտի գնալը անվտանգության լուրջ խնդիրներ է ստեղծում տասնամյակներ շարունակ։ Նույնը կարող է լինել ոսկեպարի պարագայում, եթե հարևան տարածքները իշխանությունը հանձնի Ադրբեջանին, սահմանը հենց եկեղեցու պատի տակով է անցնելու։ Հայ-ադրբեջանական սահմանագծի հարևանությամբ է գտնվում Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ 7-րդ դարի հայկական ճարտարապետության նշանակալի այս կառույցը այսօր վտանգված է։ Տավուշի 4 գյուղերի հանձնման դեպքում եկեղեցու ճակատագիրն անորոշ է։ Հուշարձանագետ Ռաֆիկ Խորթոշյանի դիտարկմամբ սահմանազատման դեպքում Բաքվի հոշոտող ձեռքը անտարբեր չի անցնելու ոչ մի հայկական հուշարձանի կողքով։ Ադրբեջանը ամենուր, ամենտեղ ցույց է տալիս, որ ինքը մշակութային պետություն է։ Որևէ մի հատված, որտեղ մենք տեսնում ենք ադրբեջանցին ոտք է դնում, այդ տարածքում փորձում է վերացնել հայկական հետքը։ Հուշարձանագետը նկատում է վերին ոսկեպարի տարածքում գտնվող հիմնական հուշարձանները, եկեղեցիները, խաչքարերով գերեզմանոցները, բերդերը շատ հին են։ Բազմաթիվ հայկական հուշարձաններ կան ու միայն մեկ մահմեդական հուշարձան գերեզմանոց, որը 19-րդ դարի է։ Կովկասյան թաթարների գերեզմանոցն է, որտեղ արաբերեն արձանագրություններով եւ այն դաբանակարեր կան, եւ այդ հատվածում, որը մեր հսկողության տակ է, նշանականների եւ հայկական հուշարձանները պահպանվում են, եւ մահմեդական հուշարձանները պահպանվում են։ Իսկ օրինակի համար Արձվաշենու, որևէ հայկական հուշարձան այլևս գոյություն չունի։
Պատմաբաններն ու փորձագետներն էլ հայտարարում են, որ այդ տարածքները թշնամուն զիջելը կվտանգի ամբողջ Հայաստանը, քանի որ այդ տարածքներում գտնվող հուշարձանները ապացույցն են մեր պատմական հայկական տարածքների։ Աշոտ Մելքոնյանի դիտարկմամբ վտանգի տակ են հայտնվում հատկապես Տավուշի եւ Լոռու մարզերը։ Բավական է այնտեղ հիշել Սանայինի հաղպատի հանգամանքը, որոնք այնքան էլ այդտեղից հեռու չեն, ուրիշ գծով եթե դրանք վերցնես, եւ պատմական ուրեմն ձորափոր, կողբոփոր, ծոբոփոր գավառների տարածքներն են, դրալ դեպքում խոսքը կողբոփոր գավառի մասին է, որը որ մշտապես եղել է պատմական Հայաստանի մեծ հայկի թագավորության գուգարած աշխարհի գավառներից մեկը։ Պատմաբանը հիշեցնում է Շուշիի Ղազանչեցոց եկեղեցու դառը փորձը։ Ադրբեջանցիները, որոնք պայքարում էին եկեղեցին ադրբեջանական մշակույթի մաս ներկայացնելու համար, ի վերջո առաջինային ոչնչացրին։ Մելքոնյանի կարծիքով ոսկեպարի Սուրբ Աստվածածինն էլ է արժանանալու խորանաշատի ճակատագրին։ Տավուշի մարզի սահմանային մեր փառահեղ եկեղեցիներից մեկն է, որը մշտապես կրակի տակ է գտնվում, որտեղ այս առաջնակետից ընդամենը մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա է։ Նույնը տեղի կունենա Սուրբ Աստվածածնի հետ եւ ամբողջ տարածաշրջանի, իսկ ոսկեպար գյուղը երկու կողմից թե երեք կողմից կհայտնվի շրջապատման մեջ։ Փորձագետների համոզմամբ, եթե այնուամենայնիվ սահմանազատում իրականացվի ու գյուղերը հանձնվեն Ադրբեջանին, ականատեսնենք լինելու հերթական մշակութային ցեղասպանությունը։ Կորցնելու ենք ոչ միայն մեր պատմական հայրենիքը, այլև մեր նախնիների թողած ժառանգությունը։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Իսկ այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու թողարկման երկրորդ հատվածում։ Ալյուրը էժանացել է, հացը թանկացել, որն է հիմնավորումը։ Բարձր են նաև նորակառույց բնակարանների գները, որքան կպահպանվի գնաճը։ Ճանապարհների նախագծումից շահագործում անվտանգության աուդիտ կանցնեն։ Մենք կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը։ Ռուսական ռուբլու նկատմամբ հայկական դրամի արժևորումից հետո մեր երկիր ներմուծող ցորենի գինը թեև իջել է, բայց շարունակում է բարձր մնալ հացի գինը։ Սա լուրջ խնդիր է, արձանագրում է ոլորտի փորձագետը, սակայն պարզվում է, հացի գինը կարգավորում է ոչ թե պետությունը, այլ մրցակցային շուկան։ Անհասկանալի իրավիճակ է ստեղծվել հացի շուկայում, մի կողմից անընդմեջ հացի քաշը նվազում է, իսկ գինը բարձրանում, մյուս կողմից պարզվում է, որ հացի գլխավոր հումքը, ալյուրը, որը ներմուծվում է Ռուսաստանի Դաշնությունից, էժանացել է։ Այս մասին զարմանալիորեն լռում են հաց արտադրողները, իսկ սպառողը պարզապես տեղյակ չէ։ Տրամաբանորեն այս պայմաններում հացի գինը պետք է նույնիսկ 100 դրամից էլ ցածր լիներ։ Մինչդեռ այսօր 100 դրամանոց հաց ոչ Երևանյան, ոչ էլ Հայաստանի Հանրապետության մարզերի սուպերմարկետներում ու խանութներում չես գտնի։ Հացի գինը նվազագույնը 200 դրամ է, այն դեպքում, երբ ցորենի 1 կիլոգրամի արժեքը 200 դրամից դեռևս նախորդ տարվանից իջել ու հասել է մինչև 70 դրամի։ Սա լուրջ ահազանգ է հացամթերքի շուկայում ուսումնասիրություններ իրականացնելու համար, նշում է գյուղվոլորտի փորձագետը։ Հաշկողություն չկա, այո, ով ինչ գնի է ներկրում ու ինչ գնի է վաճառում, գործարանը ինքը, ում որ մատակարարում է, ասում է, պիտի տնեք, ես ինչ գին է, սրանից թանկ չպետք է վաճառեք, բայց մենք չունենք գյուղատեսական ոչ մի ապրանքի, այդպես գին դրած, որ ասենք նախարարությունը ստիպի ֆերմերին կամ չգիտեմ ում ասի, կամ որ ես է գինը, սրանից թանկ չպետք է վաճառեք։ Այստեղ կա արտադրական ինքնարժեք ասվածը, որի մեջ մտնում է հումքը, բոլոր տեսակի նյութերը, աշխատանքը, որը որ կատարվում է այդ պրոցեսում, բոլոր տեսակի հարկերը, որոնք որ վճարվում են, այստեղ մտնում են ամորտիզացիոն ծախսերը։ Ռուբլու արժեզրկման արդյունքում զգալիորեն նվազել է ցորենի գինը, պնդում է տնտեսագետը, քանի որ մենք առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ ենք, պետությունը իրավունք չունի գնային սահմանափակում կիրառել։ Գինը պետք է որոշի ազատ շուկան, այս առումով պետությունը որևէ գործառույթ չունի։ Ցորենը էժանացել է, բայց թանկացել են տրանսպորտափոխադրումը Ռուսաստանի տարածքում, որովհետև ազատ վագոններ, ազատ շարժակազմեր չկան, որովհետև ամբողջ շարժակազմը զբաղված է դեպի Չինաստան մատակարարումներ կատարելով, նախկինում դեպի Եվրոպա էր գնում։ Տնտեսագետի խոսքով հացի շուկա մրցակցային է, հետևաբար որևէ արտադրող գին թելադրելու կարողություն չունի։ Եվ եթե արձանագրում ենք 1 գին, ապա որևէ արտադրող ավելի ցածր գին առաջարկելու իրավասություն չունի։ Արդյոք այստեղ համաձայնություն չկա արտադրողների միջև, որ բարձր գին սահմանեն ու հավելյալ շահույթ ստանան։ Տնտեսագետի խոսքով այդպիսի համաձայնության հնարավորություն գործնականում պարզապես չկա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։
Թանկացել են նաև նորակառույց բնակարանները, մասնագետները պնդում են, որ գնաճը պահպանվի մինչև տարեվերջ, սա բացատրում են նրանով, որ եկամտարկի վերադարձը Երևանում 2025-ից չի գործի ու մարդիկ շտապում են առակտուն գնել այս տարի։ Մայրաքաղաքին զուգահեռ շինարարությունն ակտիվանում է նաև մարզերում, օրինակ Երևանին Հարակից, Զովինում, Առինջում ակտիվ շինարարականբում է։ Կադաստրի կոմիտեի շուկայի վերլուծության բաժնի պետի տվյալներով անշարժ գույքի շուկայում հունվար-փետրվարին գործարքների զգալի աճ է արձանագրվել։ Բնակարանների գները նույնպես աճել են։ Փետրվարին արձանագրվել է վերջին 14 տարվա ամենաբարձր ցուցանիշը՝ 21159 իրավունքի պետական գործարք է գրանցվել։ Նախորդ տարվա համեմատ 26.8% աճ կա։ Գրեթե բոլոր մարզերում, նաև Երևան քաղաքում գրանցել ենք բավականին աճեր գործարքների։ Համեմատաբար պասիվ է եղել Վայոց Ձորի մարզը, այստեղ գրանցել ենք 607 իրավունքի պետական գրանցման գործարք։ Կառուցապատող ընկերության հիմնադիրներից մեկն էլ հայտնեց, որ կադաստրի կոմիտեի ներկայացրած վիճակագրությունը հունվար-փետրվարին արված գործարքները տեղի են ունեցել 2-3 տարի առաջ։ Փետրվար ամսին կամ հունվար ամսին կադաստրը համարում է առուվաճակ, դրանք իրականում վաճառվել են 2-3 տարի առաջ այդ գույքերը։ Ես կուզեի հակադարձել, իհարկե գներիք որ ընդհատում եմ, տեսեք, մասամբ համաձայն եմ, մասամբ ոչ, որտեղ ունենք հստակ վիճակագրություն, տեսեք, մի փոքրիկ վիճակագրություն ասեմ, դուք պատկերացրեք, Մալաթա Սեբաստիական վարչական շրջանին, կարծում եմ բոլորը ծանոթ եք, եւ այնտեղ բնակելի ֆոնդը, այսինքն հին բնակելի ֆոնդը ավելի շատ է, քան ծնորը։ Միանշանակ կարծում եմ ինձ հետ համաձայնիկ, տեսեք, փետրվար ամսին 24 թվականի Մալաթա Սեբաստիա վարչական շրջանում գրանցել ենք ռեկորդային առուվաճարքի գործարք, հենց բնակարանների թվով 509։ Անշարժ գույքի առուվաճարքով զբաղվող ընկերության հիմնադիր Արմեն Սակապետոյանն էլ հայտնեց, որ գործարքների աճը պայմանավորված է եկամտահարկի վերադարձի ծրագրով։ Կանխատեսումների համաձայն ակտիվությունը մինչև տարվա վերջ կպահպանվի կամ նույնիսկ կավելանա։ Մենք տարին պայմանական բնորոշել ենք, որպես ուրբաթի տարի, այսինքն կարծում ենք, որ ակտիվությունը ավելի է շատանալու, ավելի ուժեղանալու և բնակարան գնելու ցանկություն ունեցող անձիկ շտապելու են այս տարի օգտվել այս վերջին հնարավորությունից։ Ոլորտի մասնագետները փաստում են, որ եկամտահարկի վերադարձի օրենքի Երևանում դրա ժամկետի ավարտը բերել է մայրաքաղաքից դուրս շինարարության ընդլայնմանը։ Արդեն Երևանին Հարակից տարածքներն են կառուցապատվում։ Ենթակառուցվածքների առումով ըստ մասնագետի դա կարող է խնդիրներ առաջացնել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Հայաստանում կառուցվող ճանապարհները նախագծումից մինչև շահագործում ճանապարհային անվտանգության աուդիտ կանցնեն։ Սա նոր փոփոխություն է, որը ներառված է ավտոճանապարհների մասին օրենքում։ Փոփոխություններ կան նաև թունելների անվտանգության ապահովման կարգում, իսկ ճանապարհներին առանց նորմերի կառուցված վարորդի տեսադաշտը փակող օբյեկտները հնարավոր է քանդվեն։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը սկսել է գույքագրել ճանապարհների հարակից հատվածներում տեսանելիության նորմի խախտումներով կառուցված օբյեկտները։ Դրանք ենթակա են ընդհուպ ապամոնտաժման ու իրացման։ Հայտարարել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարն ու ներկայացրեց ավտոճանապարհների մասին օրենքում փոփոխությունների ու լրացումների նախագիծը։ Ըստ այդմ նախատեսվում է կարգավորել ճանապարհային ցանցի ու թունելների անվտանգության խնդիրները։ Օրինագծի առանցքային կարգավորումները վերաբերում են ճանապարհային ենթակառուցվածքի անվտանգության կառավարման իրականացմանը, որի պարտադիր պայմաններից է լինելու ճանապարհային անվտանգության աուդիտի անցկացումը ճանապարհների կառուցման, վերակառուցման և հիմնանորոգման ժամանակ։ Ճանապարհային անվտանգության աուդիտը նախատեսվում է իրականացնել ճանապարհների նախագծման շինարարության ժամանակ ու ճանապարհները շահագործման հանձնելուց 1 տարի հետո։ Փոխնախարարը նաև նշեց, որ նախատեսում են իրականացնել ընդհանուր օգտագործման ճանապարհների անվտանգության ազդեցության գնահատում, ինչը հնարավորություն կտա բացահայտել ճանապարհատրանսպորտային պատահարների ռիսկերն ու իրականացնել ճանապարհների բարելավման միջոցառումներ։ Առաջարկվում է վերահսկել նաև թունելների անվտանգությունը։ Կսամանվեն թունելների անվտանգության նվազագույն պահանջներ կապված թունելների օդափոխության, լուսավորության, տարհանման հակարդային համակարգի հետ։ Թունելների անվտանգության պահանջներին համապատասխանության գնահատումը պարբերաբար իրականացվի պետական ճանապարհային մարմնի կողմից։ Յուրաքանչյուր թունել ունենալու է իր անվտանգության պատասխանատուն, հայտնեց փոխնախարարն ու հավելեց. ստեղծելու են նաև ճանապարհային անվտանգության տվյալների կառուցման միասնական համակարգ, որտեղ ներառվելու են բոլոր ՉՏՊ-ներն ու դրանց հետևանքով տուժած անձանց տվյալները և ոչ միայն։ Գեղամ Նազարյանը հետաքրքրվեց, թե ի վերջո ով է պատասխանատու, օրինակ ճանապարհների վատ գծանշման համար։ Հաճախ ասում ենք, ինչու գծանշանները չեն Երևում, ոստիկանություն ասման դա համայնքն է, համայնք ասման ինչ-որ պոակ է, պոակ ասման պոակին կից
ինչ որ ՍՊՀ-ը ու մենք չենք կարողանում գտնել ով է պատասխանատու։ Միջպետական եւ հարաբերական նշանակության ճանապարհները գտնում են տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կառավարման ներքո տնօրինման մարզային նշանակության ճանապարհները համապատասխան մարզպետարանների տնօրինման եւ կառավարման ներքո գծանշումները իրականացվում են այդ մարմինների կողմից, պատվիրվում են կապալառուներին։ Խալեչյանը վստահեցրեց, փոփոխությունից հետո ազդեցության գնահատման շնորհիվ վերկահանեն ու կլուծեն նաև այս խնդիրները։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Եվս մեկ դադարում ենք, կվերադառնանք ռոպեներանց։ Խոշոր Կողոպուտ Երևան Արմավիր ճանապարհին գողացել են 36 կիլոգրամ ոսկի, միլիոնավոր դրամներ ու դոլարներ եւ ամուր ձեռքերով նուրբ թիթեռներին երկրորդ կյանք տալու արվեստը։ Գլխավոր հարցը, երբ կդադարեն տեղումները։ Օրվա առավելագույն ջերմաստիճանը 18-ն է, սպասվում է Արարատում եւ Արմավիրում։ Ավելին քիչ ուշ եղանակի ժամին։ Մենք կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը։ Արմեն Աշոտյանի եւ մյուսների գործով պետությանը վնաս չի պատճառվել, դատավոր Վահե Դոլմազյան այսօր մերժել է դատախազության հայցը։ Վերջինս դատարանից պահանջել էր գույքային վնասի փոխհատուցում։ Մեղադրյալներ Արմեն Աշոտյանից եւ մյուսներից հոգուտ պետությանը բռնագանձել մոտ 905 միլիոն դրամ։ Որպես հայցի ապահովման միջոց դատախազը միջնորդել էր, որ Աշոտյանի գույքի եւ դրամական միջոցների վրա մոտ 39 միլիոն դրամի չափով արգելանք կիրառվի։ ՀՀԿ փոխնախագահը դատարանում հայտնել է, որ մինչև այդ էլ առանց դատարանի որոշման իր գույքի վրա արդեն արգելանք էր դրվել։ Վերջինս նաև հետաքրքրվել է, թե 36 հատորի մեջ ինչու մինչև այսօր ներառված չեն գաղտնալցումների վերծանումները։ Երկու ամիս է ոտից գլուխ դրսում բան են արել, պրասուշկա են արել, դիտել են, կան տվյալները, չկան։ 8 տարվային վաղեմության բոլոր զանգերը, SMS-ները, տեղակայումները վերծանել են, կա այդ տվյալները, այդ կներեք, այդ հատորների մեջ չկան։ Ես կարող եմ ենթադրել, ինչու չկան, կարող եմ շահարկել, չկա, որովհետև մեջոբար չկա, որ ինձ դեր տան։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ կլինի, որպեսզի առնվազն իմ անձին վերաբերող քննչական գործողությունների տվյալներ փոխանցվեն ինձ, որոնք կարող են որոշիչ եւ կարեւոր արդյունք ունենալ իմ եւ իմ փաստաբանական թիմի լրացուցիչ փաստակներով զինելու պաշտպանություն իրականացնելու համար։ Այսօր առավոտյան խոշոր կողոպուտ է եղել Երևան-Արմավիր ճանապարհին, ավազակային զինված հարձակման մասնակիցները միլիոնավոր դոլարներ ու դրամներ են գողացել։ Մինչ այդ վարորդին ու ուղևորներին ասֆալտին են պարկեցրել։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ միջոցառումներ են իրականացվում դեպքը բացահայտելու ուղղությամբ։ Սա Hyundai Sonata Magnesia-ն ավտոմեքենան է, որը Երևան-Արմավիր ավտոճանապարհի մայրաքաղաքային փողոցում ավազակային հարձակման է ենթարկվել։ Ըստ ուժողների անհայտ անձիկ, մեքենայից հափշտակել են 36 կիլոգրամ ոսկե ու ադամանդյա զարդեր, 293 միլիոն ռուբլի եւ 6 միլիոն դոլար։ Դեպքը տեղի ունեցել առավոտյան ժամը 7-ի սահմաններում։ Դեպքի փաստով Մալաթիայի քնչական բաժնում ավազակային հարձակում հատկանիշերով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քնչական կոմիտեից հայտնում են, իրականացնում են քննություն պարզելու արևույթ զինված հարձակման առանձնապես խոշոր չափով գույքի հափշտակության դեպքի հանգամանքները։ Դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվել է տեսանկարահանող սարք, որի տեսագրությունների կրիչն արգրավել է։ Նախաքննության շրջանակներում ձեռք են բերվել տվյալներ, որոնք իհարկե դեռևս պետք է քննությամբ ստուգվեն, որ ապրիլի 10-ին ժամը 7:10-ի սահմաններում դիմակավորված ատրճանակներով զինված առնվազն 4 անձ ավտոմեքենայով կանգնեցրել են նշված անձանցից մեկի կողմից վարվող Hyundai Sonata Magnesia ավտոմեքենան եւ վարորդին երկու ուղևորներին բռնություն գործադրելով իջեցրել են մեքենայից, պարկեցրել գետնին եւ ձնաշխտաներ հագցրել։ Այնուհետեւ ենթադրյալ հանցագործները արցունքաբեր գազ կիրառելով երեքին էլ նստեցրել են ավտոմեքենան հափշտակել բեռնախցիկում գտնվող ճամպրուկների եւ պայուսակների մեջ եղած մոտ 1 միլիարդ 24 միլիոն դրամ գումարին համարժեք շուրջ 36 կիլոգրամ ոսկյա 3 ձուլակտորներ, մոտ 1 միլիարդ 216 միլիոն դրամին համարժեք 393 միլիոն ռուբլի գումարը եւ դիմել փախուստի։ Երեք անձինք ճանաչվել են դուժող։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքներն ու առերևույթ հանցագործություն կատարած անձանց ինքնությունը պարզելու համար։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։
44 օրյա պատերազմից հետո երկրորդ կյանք ստացած զինվորները երկրորդ անգամ են կյանք ու հոգի տալիս անշնչացած թիթեռներին։ Գեղեցկություն զինվորներից այսպես է կոչվում զինվորի տուն վերականգնողական կենտրոնի նախագիծը։ Սկզբում արտ-թերապիա, հիմա արդեն թիթեռների կոմպոզիցիա պատրաստելը տղաների համար աշխատանք է դարձել աշխատավարձեն ստանում, հասույթն էլ ուղում վիրավոր ընկերներին ոտքի կանգնեցնելու գործին։ Հաճախ են հավաքվում, կատակում մեր գործ թողել, թիթեռենք նկարում։ Թիթեռի պես նուրբ եւս մեկ շարժում ու կոմպոզիցիան արդեն պատրաստ է։ Իսկ մինչ այդ Գևորգը անմշակ թիթեռների վրա զգուշությամբ հերթական շտկումներն է անում։ Շատ բարդ process է, որովհետեւ պետք է շատ իդեալական բացես, որպեսզի թևերը հավասար լինի ինքը իդեալական կենթանի արարածը։ Եվ պետք է այդ իդեալականությունը պահպանես իր մեջ։ Կոչումով կապիտան Սպա Գևորգ Կարապետյանը 44 օրյա պատերազմի ընթացքում է վիրավորվել թշնամու ավիահարվածից։ Ասում է, մտքով էլ չէր անցնի, որ մի օր զինվորականի խիստ առօրյայի փոխարեն թիթեռներով կոմպոզիցիաներ կպատրաստի։ Առաջիկա օրերին մի սեղանի վրա փոքրիկ 4 հոգով, 5 հոգով փորձում էինք պատրաստել, շատ վախենալով էինք դիպչում թիթեռներին, ճիշտ ամիջև հիմա էլ վախենալով են դիպչում։ Կոմպոզիցիաները հավաքվում են օրգանական ապակուց ստեղծված տուփերի մեջ, հատուկ ֆերմաներում բուծված ու Հայաստան ներմուծված բնական թիթեռներով։ Թիթեռների գույները արհեստական չեն, դրանք չեն գունաթափվում ու չեն ձևափոխվում։ Աշխատանքներն էլ եզակի են ու չկրկնվող։ Տեղադրում ենք թիթեռներին հասկանալու համար, իրենք ճիշտ դիջքում են թե ոչ։ Արվեստի այս գլուխգործոցների վարպետներից մեկն է Լերիկ Մկրտչյանն է, որը պատերազմի դաշտում ողնաշարավողն ուղեղային վիրավորում է ստացել։ Նախկին զինվորականի կարծիքով թիթեռների հետ աշխատանքը անսահման համբերություն ու նվիրում է պահանջում։ Ընդհանրապես չէի մտածի, որ թիթեռներով աշխատանքով մի օր կզբաղվեի, հա, որ աշխատում ենք, հանգստանում ենք, ավելի շատ այնպես հոգեբանական ինչ-որ թերապիա կարելի ասել։ Զինվորի տուն վերականգնողական կենտրոնի տղաները յուրաքանչյուր աշխատանքի մեջ հատուկ սեր ու ջերմություն են դնում, որպիսի դրանք երջանկություն պարգևեն այն մարդուն, ում նվիրելու են։ Կոմպոզիցիաների վաճառքի ամբողջ հասույթը փոխանցվում է զինվորի տանը վիրավոր զինվորների տարբեր կարիքների համար, բայց եւ այնպես տղաներն ունեն խորհրդանշական մի աշխատանք, որը չեն վաճառում։ Նրանց թիթեռով հավաքվել եւ դարձել են ամբողջական մի թիթեռ, ինքը խորհրդանշում է, որպես մենք էլ հա ինչ-որ չափով վնասվել ենք, բայց մեր երկրին, մեր պետությանը ամեն ինչով կարող ենք օգնել եւ պետքական լինենք։ Կյանքի ու մահվան եզրագծում հայտնված հաղթած տղաների ձեռքերով պատրաստված այս աշխատանքները ոչ միայն գեղեցիկ են։ Դրանք առանձնահատուկ բովանդակություն ու ասելիք ունեն։ Այս աշխատանքները ապրելու ուժի ու մեծ սիրո մասին են։ Սվետլանա Ավդիշյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։ Տարեվերջին Բաքվում կրոնական առաջնորդների հանդիպում է նախատեսվում։ Կովկասի մահմեդականների գրասենյակի ղեկավար Ալլաշուքյուր Փաշազադեն հայտարարել է, թե Գարեգին II կաթողիկոսը նույնպես կհրավիրվի ժողովին, եթե փոխի իր դիրքորոշումը եւ ճանաչի, որ Ղարաբաղը Ադրբեջան է։ Փաշազադեն նաեւ հայտարարել է, թե հայկական եկեղեցին կաթողիկոսի գլխավորությամբ ռևանշիզմ է քարոզում, չցանկանալով ճանաչել Ղարաբաղը որպես ադրբեջանական։ Նախատեսվում է իրանական ապրանքների առևտրի կենտրոն բացել Երևանում։ Հարցը քննարկել են Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապյանը եւ Հայաստանում Իրանի արտակարգ եւ լիազոր դեսպան Մեհդի Սոփանին։ Քննարկվել են նաեւ տնտեսական համագործակցության ընդլայնման առնչվող հարցեր։ Կովկասի մահմեդականների գրասենյակի ղեկավար Ալլաշուքյուր Փաշազադեն հայտարարել է, թե հայկական եկեղեցին կաթողիկոսի գլխավորությամբ ռևանշիզմ է քարոզում, չցանկանալով ճանաչել Արցախը որպես ադրբեջանական տարածք։ Մայրաթուրից արձագանքել են Փաշազադեի մեղադրանքներին, մասնավորապես նշելով, որ պատշաճ կլիներ, որ Ադրբեջանի հոգևոր առաջնորդը, ունկնդիր լինելով հայ եկեղեցու կոչերին, իր հոգևոր հեղինակությամբ համապատասխան քայլեր ձեռնարկեր, կասեցնելու ցեղասպան գործողություններն ու հրեշավոր բարբարոսությունները եւ նպաստելու տարածաշրջանում իրական խաղաղության հաստատմանը։ Կառավարությունը առաջիկայում կներկայացնի Արցախից բռնի տեղահանված անձանց բնակարանային ապահովման ծրագիրը, հայտնել է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Ծրագրով նախատեսվում է տուն գնելու կամ կառուցելու նպատակով 3-ից մինչև 5 միլիոն դրամ հատկացնել արցախցիներին ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով։ Աջակցության ծրագրից օգտվելու համար Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու հանգամանքը պարտադիր է լինելու։ Աջակցության նվազագույն չափը 1 մարդու հաշվով 3 միլիոն դրամ է լինելու, իսկ եթե շահառու ընտանիքը որոշի բնակարան գնել կամ կառուցել կառավարության կողմից որոշված բնակավայրերում, 1 մարդու հաշվով աջակցությունը կդառնա 4-ից 5 միլիոն դրամ, հայտնել է Խաչատրյանը։
Հակակոռուպցիոն կոմիտեն պարզել է, որ Բագրատաշենի Մաքսակետի Մաքսային երկու տեսուչներ նախնական համաձայնությամբ բեռնատարների վարորդների օժանդակությամբ դիտավորությամբ չեն կատարել իրենց ծառայողական պարտականությունները և առանց համապատասխան ապրանքների առկայությունը ստուգելու թույլատրել են դատարկ բեռնատարների ելքը, որի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի շուրջ 700 միլիոն դրամի գույքային վնաս։ Նախաքննության ընթացքում բացահայտվել է նույն մեխանիզմով հանցանքների կատարման ևս 15 դեպք։ Մաքսային տեսուչների նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Վերին դարձ անցակետ տանող ճանապարհահատվածում ցերեկային ժամերին երթևեկությունը փակ կլինի կցորթիչով և կիսակցորթիչով տրանսպորտային միջոցների համար, հայտնում են Վրաստանի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտից։ Սահմանափակումը կապված է իրականացվող շինարարական աշխատանքների հետ։ Մնացած տրանսպորտային միջոցների համար երթևեկությունը կշարունակի իրականացվել անխափան։ Նարենիկ Օգոսյան, ժամը լրատվական։ Այժմ եղանակ, որքան կպահպանվեն տեղումները, գիտի Լիլի Հովերը։ Բարի երեկո և ժամն է եղանակի։ Սկսենք դրական կանխատեսումներով տեղումների դադար սպասում ենք ապրիլի 12-ին։ Մինչև այդ Հայաստանի մեծ մասում կանձրևի նաև վաղը։ Սպասվում են անձրև, ամպրոպ, առանձին հատվածներում քամիներ վարկյանում մինչև 20 մետր։ Այս օրերին Հայաստանի գետերում սպասվում է ջրի ելքերի զգալի մեծացում։ Հիմա ուրվա ջերմային պատկերը։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոցձորի լեռնային գոտիներում կդիտվի 9-13 աստիճան։ Վայոցձորի և Արագածոտնի նախալեռներում կանխատեսվել է 14-17, Լոռիում 8-11 աստիճան, Տավուշում պետք է սպասել 10-14, Արերատում, Արմավիրում 16-18 աստիճան, Սյունիքի հովտային գոտիներում վաղը ցերեկը սպասվում է 12-14, նախալեռներում 6-9 աստիճան, Երևանում նոր օրը կանցնի փոփոխական երկնքով և պարբերական տեղումներով, այս գիշեր սպասվում է 10-12, ցերեկը 14-16, երեկոյան 12-14 աստիճան։ Այսքանը, հարգելի հեռուստադիտող, շնորհակալություն ուշադրության համար, խաղաղ գիշեր եմ մաղթում։